Ինչպես նկարահանել, ինչպիսի կադրեր ընտրել, որպեսի պատրաստող տեսանյութը լինի որակյալ և հետաքրքիր։ Ահա այսպիսի հարցեր քննարկվեցին 2012 թվականի մարտի 21-ին և 22-ին Գորիսի պետական համալսարանում կազմակերպված նկարահանման և մոնտաժման հմտություններ թեմայով հանդիպման ժամանակ։ Հանդիպումը կազմակերպել էր Գորիսի պետական համալսարանի ուսանողական ծրագրային թիմի նոր անդամների համար, որոնք իրականացնում են սոցգովազներ սոցցանցային աշխարհում ծրագիրը։ Նրանք հետագայում պետք է նկարահանեն տեսանյութեր և սոցիալական գովազներ համանքային իրադարձությունների վերաբերյալ։ Նշենք, որ ուսանողական ծրագրային թիմը կազմավորվել է Ջինիշյան հիշատակի հիմնադրամի քաղաքացիական երկխոսություն և գործնական քայլեր ծրագրի շրջանակներում, որն արդեն 3 տարի է ինչ գործում է համալսարանում։ Սեմինարի նպատակն էր ուսանողներին վարժեցնել, թե ինչպես նկարահանել, ինչպիսի կադրեր ընտրել, ինչի մասին խոսել, որն է առաջնային, ինչպես նաև սովորեցնել վիդեոմոնտաժման պարզ ծրագրեր, տեսանյութեր և սոցգովազներ պատրաստելու համար։ Սեմինարը վարեց այս ասպարեզում փորձված մասնագետ Գևոր Քայրապետյանը։